Եթե շատ հոգնած ես անհավես, միշտ փողի կարիք ունես, շնորհավոր դու ամուսնացած ես, և քո կինը ննջարանում հմայիչ է, բայց խոհանոցում aha bekiçe Komets dghu het huyser mi kapi institut ch'ntunves voch mi gorts ch'uni du unes aghchik mi huri peri sots tsantserum ankats e geri Luis ashkhar yekav yerort nan spaseli kyanki vorat nankav Antaneli bari galust mer entanik Vor khavakum es du aprum What city do you live in? What city do you live in? Ինչպես եք անցկացնում ձեր ազատ ժամանակը? Ma? How do you spend your free time? How do you spend your free time? Ma, ինչ ես անում? Անգլերեն եմ պարապում, որ ամերիկական սերիալներն էլ կարողանամ նայեմ. Ma, իսկ անգլերեն ոնց կլինի? Mom ջան, իմ հումոր նոր հեռախոս կառնեք? Սպասի նայեմ. No. Mom, I drink juice. Նովելի մամ, նոր հեռախոս եմ ուզում։ Վերջին անգամ երբ եմ ես ձեզանից բան ուզել։ Երեկ գիշերը հորիցդ ավտո էիր ուզում։ Հա, բայց չարակ, չէ՞։ Ես էլ մտածեցի ավելի էժան, ինչու՞ եմ բան ուզում։ Ապրես, շարունակի մտածել։ Հենց հասնես 1000 դրամի կողմերը ցեն կհանես։ Ինչպես է ձեր անունը։ Azad? What is your name? Ova? Որտեղ է ձեր զուգարանը? Հեն աչի վրա. Where is your toilet? Azad? Պապ, մեր տունը հոգի կա ու ոնց որ չիշիկ ունի. Ինչ արժե սա? How much does it cost? Ահ, ես տենց էլ գիտեի, քեզ էի ստուգում։ Ով կկրի, աչինը թե ձախինը։ Չէ, դու թող։ Աչինը։ Թող ասեցի։ Ձախինը ավելի ուժեղ։ Թող ես եմ արել։ Աչինը տեսել ես շորը։ Չէ, ես եմ տեսել։ Ասեցի թող մի հատ, դու թող։ Նիչը։ Բայց հիմա ի՞նչ ենք անելու։ Ինչ պետք է անեք, կեսի համար դու ես վճարում, մյուս կեսի համար էլ դու։ Հեսա 10 րոպեից խանութը կփակեք ու ես դեռ ոչ մի աղջկա հետ չեմ ծանոթացել։ Ասում եմ մի հատ այնի մշակած մեթոդը չկիրառեն գառնիկ։ Հապաց վերջին անգամա։
խնդրեմ, մեկ անգամ էլ կանցնեք։ Կներեք, ստիպված եմ ձեզ ստուգել։ Եթերում եմ Մարի բլոգը։ Ես հիմա գտնվում եմ Մալդիվյան կղզիներում։ Այստեղ պարզապես հիանալի է։ Ես հանգրվանել եմ Շերատոն 5 աստղանի հյուրանոցում։ Եվ ի պատուհանիս տեսել եմ 60 դեպք։ Ազատ, ի՞նչ ես անում։ Ես ի՞նչ ես դրել ստեղ։ Ես էլի հայ ժողովրդին խափում ես։ Ինչի ես եկել։ Facebook-ում դրուզյաներիդ մեջ մի հոգի աղջիկ կա։ Դու ես եկել, կծանոթացնես։ Ո՞վ է, ինչ անուն ո՞վ է։ Նարինե եւ Արտակ Ներսիսյաններ։ Իրանցից ո՞ւմ ես հավանել։ Նարինեին։ Ազատ, դու հիմար ես, իրանք ամուսնացած են։ Յո, Մորի ջան, եկել ես Մալդիվյան կղզիներից, արի փաթաթվեմ։ Երեխեք, այսօր մեր տունը հյուր է գալու։ Ով? Իմ դվայորդնի Ռոմի քերին Սարատվից։ Յախք։ Այն որ սաղից թքոտ պաչում էր էդի։ Դրա համար գնացեք տունը մի քիչ հավաքեք, ամոթա։ Թող Մարին հավաքի։ Թող Լևոնը հավաքի։ Բա ես ու՞մ ասեմ։ Ես արդեն տանն եմ, կարակից քրքրեք։ Գառնիկ, արի օգնի տունը հավաքենք։ Տունը հավաքենք։ Մենք մենակ այն ժամանակ ենք տունը հավաքում, երբ որ մեզ հյուր է գալիս։ Մեզ հյուր է գալիս։ Ա, Ռոմի քերին Սարատվից։ Այն Ռոմի քերին, որ մեր հարսանիքի ժամանակ այնքան էր խմե, որ հետ տալով գրեց շնորհավորում եմ նորապսակների։ Ռոմի քերի, որ մանկապարտեզից մի տոննա պեչեն էր գողացել։ Նենց չի, որ աչքիս լույսնա, մի օր ա մնալու, հաջորդ օրը գնալու է գյուղ։ Չէր կարող նենց անել, որ չգար։ Մաման զանգեց, խնդրեց։ Աչքիս մեր հետ չի խնդրել, հրամայել է, որ գա մնա։ Նովելի կյունքս, ինչ ղայնացի։ Այսօր նենց կանե, քո համար լավ կլինի։ Ինչ ասի, Մարի մոտ ասել էր։ Ոչ Ոնդուն գրի արա։ Եկավ պեչենների ֆանատը։ Մոռանում ենք, որ իրան չենք սիրում։ Ուրախ սրտաբաց դիմավորում ենք։ Ոայ, բարև Ռոմի քերի։ Բարև ցավը տանեմ, պեչենի ուտես։ Տեսեք, ձեզ ինչ նվեր եմ վերել ես։ Սամելոդի մեջից եմ գողացել։ Վայ, մերսի Ռոմի քերի։ Չի ամալ։ Ճիշտ ասում Ռուզանը, չարժե այսքան ծախսանեիր։ Ես իմ տաքսինը, Գրնո ջան, մոտս ռուսական ռուբլի է, կարաս տաքսու փողը տաս։ Իհարկե կարա։ Ողջեմ կարա։ Գրնո ջան, գնում ես, մի անգամից վեճը կբերես էլ հետդ։ Բլաց, բլաց, ոայ։ Ես լավ էլ տուն տեղ եք դրել, աշկիս մարդըտ լավ էլ փող է աշխատում, հա։ Չէ հա, Գառնիկի պապու տուննա, ուրիշ բարեկամ չուներ, տունը ստիպված թողել է Գառնիկին։ Լավ, դու ասա, թրիչքը ո՞նց անցավ։ Շատ լավ։ Ընկերս բիզնես կլասի տոմս էր նվիրել։ Էկրայրոպորտ վրաս փոխեց եկանում կլասի հետ, մի 400 դոլար փող աշխատեցի բալիկներ։ Բագաժով գայր ավելի էժան կլիներ։
տաքսուն 10000 դրամ փող տվի, ես կարող ես Սառնատվից տաքսով երեկել։ Ռուզան, ես ինչա։ Բոր։ Այն չի ես սպասի համ գալիս։ Պատահաբար սմետանը շատ եմ լցրել։ Այս երեխեքը ուր են։ Հենա, եկելա։ Զգույշ եղեք, մեզ չտենա։ Երեխեք! Հա, մամ։ Ո՞նց եք մեծացել, դու եկեք մի հատ պաչեմ։ Եկեք ասում եմ։ Մերդը ճանի, դես ինչ տղա ես դարել։ Նստի, նստի, ծավը տանեմ, նստի, սաղիտ լավ նվերներ եմ բերել, հեսա բաժան եմ։ Հապալաց։ Ես բարձիք ես բալես։ Ես ապոնն էլ կես սիրուն ջան։ Ես էլ մի հատ կեչում։ Սամալյոտի բեջից եմ գողացել։ Հա, մորացա։ Կարմիկ ջան, ես էլ կխմենք։ Կարակ գուշակեք, սրանք որտեղից են։ Էլի Սամալյոտի մեջ ես գողացել։ Ապրես, կես մի հատ էլ կեչում։ Ռոմիկ ջան, մի անգամից սամալյոտն էլ գողանայիր, պրծնեիր։ За барабаном поле чудес, первой тройке. Сергей Владимирович Егоров, город Орёл, победитель SMS. Ռոմիկ քերի։ Հա ջան։ Տենց է չասեցիր, ինչի՞ ես եկել Հայաստան։ Ռուզա ջան, եկել եմ գյուղի տունը ծախեմ եթեմ։ Ոնց, ընդե աղբերը տա ապրում ընտանիքի թորների հետ։ Ինձ ինչ։ Դուսը կմնան, բա որտեղ են ապրելու։ Աղջի, որտեղ ուզում են թո ապրեն, իմ տունն է եկել եմ ծախեմ, վերջ։ Ինչ ես անելու այդ փողը, տանելու ես ռուս լրթերի վրա ծախսես, չէ։ Դո քո ինչ գործ, ինչ ուզեմ են էլ կանեն։ Ինչ ուզում անում ես, դրա համար է կնիկը ուրիշի հետ ախավ։ Բայց քո հավեսը չունեմ, արդեն ներվեր ես կայկայեցիր, ես գնում եմ կնեն։ Քերի, պատ բան ես անում, տունը մի ծախի։ Լսի գրնո, ես կանիկը երբ հա բերանը պագում։ Մենակ քնած ժամանակ։ Տեսար, չէ ինչ թարախ բաներ էր խոսում։ Կտենաս, ես նենց եմ անելու, որ այդ տունը չկարենա ծախի։ Դու ավելովա նենց աներ, ես թարախը գարստեք քներ, ոչ թե մեր սենյակում։ Մի գիշերա մնաց է համբերի։ Անես քիպես պարկել, ոնց որ մարշուտքում քնած ընենք։ Ինչի՞։ Դուրը չի գալի սենց քիպ։ Վերջի անգամ Լևոնի ծնվելուց 9 ամիս առաջ ենք սենց քիպ պարկել։ Ինչ ես անում ստեղ։ Քոնես չի տանում։ Բա դու ինչ ես անում։ Քնում եմ։ Բա ինչի՞ քո տեղերում չես քնում։ Որովհետև այնտեղ քերի Ռոմիկն է քնած։ Մամայի հետ։ Չափուշես, ես ստեղ եմ։ Ազատ գնա, մենք ուզում ենք քնել։ Արխային դուք ինձ չեք հանգարում։ Գնա՛րա։ Երեխեք, կերեք։ Մենք այս կյանքում չենք ուտի։ Քերի Ռոմիկը գնացել է, թե մի օրով էլ է մեր սենյակը բրոնյա արել։ Երեխեք, մեկնում եք, բարձրացեք Ռոմիկ քերին կանչեք։
թող չեն գտնում։ Թող պապան կանչի։ Դարլենք քերի Ռոմիկի Ռամիկը։ Ռոմիկ կարելի է։ Սենյակների սպասարկում։ Բաս մեր մոտս դրամ չկա։ Ռոմիկ։ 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 Պապն ես դեմք ես ունդունե, ոնց որ հոգի ես տեսե։ Ռուզան, քերի Ռոմիկը գնացել է։ Ոնց, բայց իր համար ձվածեղ էի ուզում սարքեի, համ էլ ինքը առանց ասելու չէր կարա գնար։ Պատկերացրեք, կանացել է։ Ռուզան, քերի Ռոմիկը… Քերի Ռոմիկը ինչ։ Մերել է։ Աստվածին, ինչ ես ասում։ Դզեց, էլ ինձ հաջողանելուս չի պատճի։ Ուր ես գնում։ Ռոմիկ քերին նկարեմ, գցեմ Instagram։ Մամ, կլինի Ռոմիկ քերի ձվածեղը ես ուտեմ։ Քառնիկ, սաղ ես եմ մեղավոր, եթե ես իր այդ չկրվեի չէր վատանամ։ Հեսա ինձ բռնելու են տանը։ Հանգստացի, ոչ մեկ ես չի տանելու, ուր այն ստենց բախտ։ Կառնիկ, քանի շուտա, խոստովանեմ, որ ես եմ մեղավոր։ Մենք արդեն վերջացնում ենք։ Տարեք ինձ, ես մեղավոր եմ։ Կներեք, ինչ։ Ոչ մի բան, ուղղակի կինը շոկի մեջ է, մի քիչ ցնդել է։ Հանգստացեք, ընտրում եմ։ Ես իմ կլիենտին խորհուրդ եմ տվել առանց փաստաբանի ներկայության չխոսել։ Դու ով ես։ Ես իր փաստաբանն եմ։ Այսինքն կարա խոսա։ Չէ, ես իրեն խորհուրդ եմ տվել նույնիսկ իմ ներկայությամբ էլ չխոսա։ Բայց ինքը իմ տղան է։ Մամ, սուս մնա։ Հիմա ինչ խոսաս կարա քո դեմ օգտագործի։ Ազատ, փախարստուց։ Սա իմ այցեքարտն է։ Բայց ստեղ ոչ մի բան չկա գրած։ Հա, երևի մոռացել եմ գրեմ, կներեք։ Առավոտ որ մազերս ֆենեցի, ծայրերը մի քիչ վառվեց։ Հետո ցանգեցի ընկերուհուս, ասեցի՝ «Աղջի, դու կարող ես հատուկ յուղերից ունենաս, որ մազերը բուժում, հա»։ Կներեք, ինչի համար եք ինձ դա պատմում։ Դուք չասեցիք ամենասկզբից պատմի։ Ես էլ պատմում եմ։ Բարև ձեզ, ես Ազատ Ազազյանն եմ, Մարիի փաստաբանը։ Կարող եմ Մարիի ցուցում կտեսնել։ Տեսար ոնց փրկեցի քեզ։ Դե քեզանից որպես հորս ու մորս կողմից բարեկամ ընդամենը 20,000 դրամ կվերցան։ Փախար Ազատ։ Մարկարյան Ռոմիկ Վազգենի, ծնցյան թիվը չեմ հիշում։ Արի գնանք ստեղից։ Քո մոտ էլ է գժանոց։ Եթե մի քիչ էլ մնանք ստեղ, այն մարդու պես ինֆարկտ կստանանք։ Ռուզան, հանգստացի, դու մեղավոր չես, ինքը ինֆարկտից է գնացել։ Չէ, այդ հաստատ մեր վեճի պատճառով է եղել։ Լսի, եթե դու կարենայիր վիճելով մարդ սպանեիր, ես վաղուց մեռած կլինեի։ Կառնիկ, կարող ա Ռոմիկի հոգին գա։ Ինչի համար, որ հետը նորից կռվես։
Այդպեսի չէ, մոտս նես տպավորությունը, որ սենյակում բացի մեզանից էլի մարդ կա։ Հանգիստ պարկի քնի։ Հոպ, ես իմ կողմնա։ Ես ին կողմը չեմ պարկի, ընդեղ Ռոմիկնա քնել։ Չէ, ինքս տեղ էր պարկած, երբ որ ես յան գտա։ Լավ, ուրեմն ես Ռոմիկի տեղը կպարկեմ, իսկ դու գնա նորմալ տեղը պարկի։ Պրոբլեմ չկա։ Դե պարկի։ Քունը չի տանում։ Մեծ մարդ ես, հիմար բաների ես հավատում։ Պարկի, պարկի քնենք։ Չնես ճիշտ ես ասում։ Գնում զալում քնեմ։ Քեզ ու Ռոմիկին թողում եմ մենակ, նայեք չկրվեք։ Արնիկ, սպասի, ես եմ գալիս։ Վաղը Ռոմի քերիտ գնաց, բայց էլի չենք կարում մեր սենյակում քնենք։ Հոգին հոգով մեր է տա։ Այ, հիմա ինձ հանգիստ եմ ուզում։ Ոյ, մամա ջան, ես ինչա։ Վախում եմ իմ սենյակում քնեմ։ Ես էլ։ Ah.